Գիրչեբիս ռիգիտ մեոտխե գամոպենա գաղիդուա բատումիս բոտանիկ ուր բաղշի, զգույս պիրապարգշի սամությամդե սախավոբիս գիրչետը սախալց լոսուվեների ասավե դեկորատի ուլի նիվթեպից արմոտգինես, հոմլեպիտ սպեծյալուրը Արդի շախադույթ ուսարգելու մասալի չայիցլեպա սայինտերեսու ակսեսուարիս դամզատեպս, ծորետ ամինդեիտ պատումիս բոտանիկորի բաղիս ադմինիստրացիա մեոտխեցելիա գիրչեպիս գամոպենա գաղիդուասացգոպս. Արմովադ Մինդարով ամտիպիս խոնին ձեպեմի, մերը պեստիվոլատաց գադա իկցես։ Ակ դեկորատի ուլի նածույս խեպիս գիրգույնեպիս գիրլիանդապիս խոտասխով պորմի ստրուկտրու շեպերլոբիսը դա դիզայնիս գիրչեպիս կան դամզադեպուլի Շավեցատը դրոմ սախածլո գանցխով բաշեք վեքմնա Մոսուլիստ ումրեպիսատվիս դա նախվելեպիսատվիս, ամիտոմ դավամսատը ակսեսուարեպիս գիրչեպիսագան, սխատոսխան ակետովեպի, ասենի կոմպոզիցիեպի է, նածուսկի Հումցա պերեպի շավարջի հետը զոգերդի գիրջա շեիղեպա սատամաշոյովթան է էրթատ։ Դղավանդավ խոնիստի է բազի որմոցտը ծխրամետի սախիովիս գիրջայի ոծ արմոտ գենիլի, ակետան ալզամետի աղմոսավորը թազիս չրդլու ամերիկիս ավստրալիսը դա հիմելայիս գանգոպիլը բիտան։ Ես գամոպենիլի ավորմոսը ծխրամետի սախիովիս գիրջա, դա սխադասխով տուրիստևս առա ակտիմիս աշուալ էպա, ռոգ ավիտ են գանգոպիլ է բաշի, կարոտ տրոյի շեզղուտվիս գամուդան, ախոն աղնիշնուլի սախիալբ է բիամիտոմաց, աղնիշնուլի գամոպիլնի սերտատիմ թավարի միզանի արիս, դա ինտերեսել Շոյելիս, թավիսավատ գրեպս, բրոնխեպս, իմունետեստիսվիս արիս զալին սասարգելու, բավշեպիսպես, դակրեպիլի արի, թիտոն ես գիրչի ռաճաշի, սոպել գողոլաշի, զատդեպա թվիլիշի, միտաց արմոգիտ գինոտ, պիչվի կսելշի, կաղիտվաշի եքնել աչողուլ է դրել։ Պատումիս բոտանիկ ուրի բաղիս խույսպիրապարգշի կամարդուլ գամոպենազ է միսուլ ստոմրեպս որմոց դաց է մետի սախավովիս եկզոտիկ ուրից իծ ուղանիմ ծենարիս գիրչիս կան իրոլոտ որ տասետ գամոպենասը դա, իմետի ամիերի դան ողոտվիս մողթեպիտ։ Չվիցին էտ գիրչիս տնածվեղուլիս, կոմպոզիցի արկո, գիրչի, ձալիան լամազի է սամխսորով տակջեղա խողոտվիս, ձալիան կարգի Հադիցիուլատ գցեուլի գամոպենիս միզանց բոտանիկ ուրի բաղիս ռեսուրսապիս ուկետից արմոտ չենա, դա պոպուլարիզացիած արմոտ գենց։